Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է հոկտեմբերի 15-ի համար, վեդեական աստղաբանությամբ, բոլոր կենդանակերպի նշանների մասին։ Հարգելի խոյեր, լուսնի այս դիրքը ձեզ կարող է մոտիվացնել, որպեսի կյանքի կոչեք ձեր հաջորդ ծրագիրը։ Ձեր կյանքում փոփոխություններ կլինեն դեպի լավը շատ շուտով։ Ձեզ համար բարենպաստ գույնը դա կանաչն է, իսկ ժամը 3-ոյան 18:00-ից մինչև 20:00։ Սիրային հարցերում բավականին փոփոխություններ տեղի կունենան ձեր անձնական կյանքում։ Կկարողանաք բարելավել ձեր հարաբերությունները ձեր զուգընկերոջ հետ։ Բավականին հմայք կունենաք այսօր, որոնք որ չեն կարող դիմադրել։ Եվ առհասարակ ձեզ հենց փոփոխություններ էին պետք։ Ոմանց նաև սպասվում են նոր ծանոթություններ։ Ֆինանսական առումով օրը բարեհաջող է բանակցությունների համար, նաև ղեկավարության և ձեր գործընկերների հետ շփման համար։ Եվ եթե աշխատանքում խնդիրներ կային, ապա դրանք ամբողջը կլուծեք։ Ոմանք լավ առաջարկ կստանան, որն էլ որ կբարելավի ձեր ֆինանսական վիճակը։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան։ Հարգելի ցուլեր, բավականին մտավոր հոգնածություն ունեք, որը որ կարող է հանգեցնել հիվանդության։ Ձեզ մի փոքր հանգստանալու հնարավորություն տվեք։ Ավելի շատ քնեք, եղեք մաքուր օդում։ Վերջերս բավականին շատ եք աշխատում, և ձեր աշխատանքը շատ բուռն է։ Ձեզ համար բարեհաջող ժամը դա 10-ից մինչև 11:30-ն է, իսկ գույնը կապույտ երանգը։ Սիրային հարցերում հնարավոր են նոր հետաքրքիր ծանոթություններ, եթե դուք դեռ միայնակ եք։ Ընտանիքում կլինի սեր, կայունություն, նաև փոխմբռնում միմյանց հանդեպ։ Ոմանք նաև կարող են ռոմանտիկ հանդիպման գնալ, այնտեղ ծաղկե փունջ, նաև նվեր կարող եք ստանալ, դա կամրապնդի ձեր սերը։ Աշխատանքային առումով այն աշխատանքը, որը որ կանոնավոր կերպով դուք անում եք, հնարավոր է, որ հետաքրքրությունը կորցնեք։ Դա կարող է ձեզ համար լինել անարդյունավետ։ Փորձեք մարդկանց հետ ավելի քիչ շփվել և ուշադրություն դարձրեք ձեր ֆինանսական վիճակին։ Օրվա ընթացքում արեք այն, ինչ որ դուք սիրում եք, և հանգստացեք, զվարճացեք։ Շատ լավ օր է անշարժ գույք գնելու նաև վաճառելու համար։ Ստուգեք ձեր բոլոր փաստաթղթերը։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի եկվորյակներ, հիանալի օր է նոր նախագծերի նաև սովորելու և գիտելիք ձեռք բերելու համար։ Ոմանք նոր ծանոթություններ կունենան շատ հետաքրքիր, որը կարող է հետո վերածվել լուրջ հարաբերությունների։ Լավ նորություններ կստանաք։ Մի օգտագործեք այսօր ալկոհոլ և նաև ճիշտ սնվեք։ Ձեր ընկերներն ու հարազատները ձեզ մեծ ուրախություն կպարգևեն։ Եվ եթե աշխատանքի մեջ որևիցե խնդիրներ կունենաք, ապա դա ոնց որ տանից հեռու արեք, մի բերեք տուն։ Ձեզ համար հաջողակ ժամը դա 14:00-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը դեղինը։ Սիրային հարցերում հիանալի պահ է նոր սեր գտնելու համար։ Ավելի հաճախ այցելեք հանրային միջոցառումների, փնտրեք նոր ծանոթություններ, ուշադրություն դարձրեք ձեր հին ընկերներին։ Ոմանք նաև կարող են ծանոթանալ սոցկայքերի միջոցով։ Ֆինանսական առումով բարենպաստ օր է անշարժ գույքի գործարքների համար։ Օրվա մեծ մասը կապված կլինի ֆինանսների հետ, այդ ձեր աշխատանքը։ Ձեր տան համար գնեք որևիցե մի բան, այն ինչ որ վաղուց ուզում էիք, բայց չէիք համարձակվում գնել։ Աշխատանքի վայրում եթե դժվարություններ կլինեն, ապա փորձեք թիմով աշխատել։ Եվ եթե վերջերս դուք անշարժ գույքի հետ կապված ինչ-որ վեճ էիք ունեցել, ապա հիմա այն կարծես թե կանցնի։ Առողջության հետ կապված, եթե կխմեք, ապա մեքենա մի վարեք։ Եղեք բավականին զգույշ։ Հարգելի խեցգետիններ, լուսնի այս դիրքով հնարավոր են տրամադրության փոփոխություններ լինեն ձեզ մոտ։ Աշխատանքում նաև տանը տարաձայնություններ, նաև օրվա ընթացքում փորձեք ավարտել այն գործերը, որոնք որ վաղուց էիք սկսել։ Օրվա կարևոր ժամը դա 16:00-ից մինչև 18:00-ն է և գույնն էլ դեղինը։ Սիրային առումով բարենպաստ օր է ձեր զուգընկերոջ հետ հանդիպման համար։ Եթե կհրավիրեն որևիցե տեղ սուրճ խմելու, ապա մի մերժեք։ Այս ժամանակահատվածում, այս 2-ից 3 օրը, եթե սկսվեն որևիցե սիրավեպ, ապա դա ամուր կլինի։ Միգուցե նույնիսկ ընտանիք կազմեք։ Աշխատանքային առումով ուսանողները կարող են շեղվել իրենց դասերից։
Եվ ոչ մի դեպքում աշխատանքում եւ ֆինանսական հարցերում այսօր մի լսեք ձեր ներքին ձայնին, որովհետեւ կարող են լուրջ խնդիրների առաջ կանգնեք։ Ինչ որ բանակցություններ պետք է անեք, ապա այսօր խորհուրդ չեմ տա։ Փորձեք չվիճել մարդկանց հետ թե աշխատավայրում եւ թե տանը։ Որքան լուրջ հանդիպումներ ունեք, այսօր կարող եք չեղյալ անել։ Եթե ցանկանում եք անշարժ գույքում ներդրումներ կատարել, ապա հիանալի օր է։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան եւ եթե ցավեր կային, ապա դրանք կանցնեն։ Հարգելի առյուծներ, բարենպաստ օր է ձեզ համար ամեն ինչում, ամեն հարցում։ Հիանալի օր է նաեւ բոլոր հանդիպումների համար, ինչ որ տեղի կունենա առավոտյան։ Ստեղծագործական գործունեության մեջ ամեն ինչ հաջողությամբ կավարտեք։ Նաև հաջողությամբ կավարտվեն վերանորոգումները եւ նաեւ շինարական աշխատանքները, ինչ որ կոմերցիոն խնդիրներ նույնպես։ Ոմանք շատ լավ նորություններ կստանան։ Դա կվերաբերվի ձեր մտերիմներին։ Դա երևի ուշ երեկոյան կստանաք։ Տանը ձեզ սպասվում է ջերմություն, ներդաշնակություն։ Մասնակցեք այսօր նաև ինչ-որ միջոցառումների սոցիալական։ Ոմանք անսպասելի հյուրեր կունենան իրենց տանը։ Դա ձեզ կուրախացնի, ուրախություն դա կբերի նաև երջանկություն։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 13:00-ից մինչև 14:30 րոպեն է և գույնը ինդիգոն է։ Սիրային հարցերում, ովքեր որ միայնակ են, ապա կարող եք այսօր գտնել ամուր, կայուն հարաբերություններ, սկիզբ, հա, լուրջ հարաբերություններ կառուցելու նաև, որոնք որ կհանգեցնեն ամուսնության, միայն թե պետք է տանից դուրս գաք։ Սա կլինի ճակատագրական հանդիպում։ Հիմա ճիշտ ժամանակն է, որպեսզի դուք վերջապես ներդաշնակ հարաբերություններ կառուցեք։ Եթե կփորձեն ձեր եւ ձեր զուգընկերոջ մեջ քիթները մտցնել, ապա իրենց մի լսեք եւ մի հավատացեք ոչինչին։ Իր հետ հարաբերությունները փորձեք հասցնել նվազագույնի։ Ֆինանսական եւ աշխատանքային հարցերում այսօր գնումներ կատարելու հիանալի ժամանակն է։ Ցանկացած ներդրում ձեզ շահույթ կբերի։ Օգնեք ուրիշներին, նաև նոր ծանոթություններ կարող եք ունենալ։ Բայց ձեռն պա մնացեք սպորտով զբաղվելուց, հնարավոր է վնասվածքներ։ Ովքեր որ բիզնես ունեն, ապա շատ հնարավոր է, որ բավականին լավ գործարք կնքեք։ Նաև լավ օր է այն մարդկանց համար, ովքեր որ աշխատում են պետական հիմնարկություններում։ Ամեն ինչ հարթ կանցնի։ Լավ լուր կարող եք լսել, որը որ կապված է սեփականության եւ իրավական գործերի հետ։ Երկար այդպես ձգձգվող գույքային վեճը վերջո կլուծվի այդ հարցը։ Առողջության հետ կապված ինչ-որ լուրջ խնդիրներ չկան, միայն կարող եք անհանգստանալ ձեր կարիերայի եւ կենցաղային ոլորտի հետ կապված հարցերում։ Հարգելի գույսեր, ձեզ համար հիանալի օր է ձեր նպատակներին հասնելու համար։ Ժամանակն է, որ ինչ-որ կարևոր բան անեք, գործարքներ կնքեք, չգիտեմ, ինչ-որ անշարժ գույք գնեք, ամուսնանաք, լսեք ձեր սրտին, նաև ձեր փորձին։ Եվ այնինչ կպլանավորեք այսօր հեշտությամբ կիրականանա։ Ձեր շրջապատը ոնց որ դրական էներգիա կունենա եւ բոլորին կվարակի, հա, բոլոր աշխատավայրում։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա առավոտյան 9:15-ից մինչև 11:00-ն է, իսկ գույնը սպիտակը։ Սիրային հարցերում հարմար օր է ծննդաբերության համար, նաեւ եթե վիճված եք ամուր միության սկզբի համար երկու սրտերի։ Այս լուսնային դիրքը ձեզ կօգնի ամրապնդել ձեր ընտանեկան հարաբերությունները։ Ոմանք կարող են սպասել անակնկալների։ Կարող եք նոր հարաբերություններ սկսել։ Եվ ովքեր էլ որ կնկատեն, որ ձեր հարաբերությունները կարծես թե սառել են, ուղղակի պետք է փորձեք հավասարակշռություն պահպանել։ Ձեր սիրելիների ցանկությունն էլ պետք է ուշադրություն դարձնեք։ Հնարավոր է, որ դրանից է գալիս, որ դուք իրենց հանդեպ ուշադիր չեք եւ թվում է, թե սառն են։ Կարծես այլևս կիսվելու բան էլ չունեն։ Դա ինչ-որ գլոբալ խնդիր չէ։ Ֆինանսական առումով ձեզ մեծ ֆինանսական հաջողություն է սպասվում, որը կարող եք դուք վերածել խոշոր նյութական ձեռքբերման։ Կարող եք նաև սկսել նոր բիզնես, նաև ձեր տարածքները մեծացնել, լայնացնել։ Բայց ձեր գործերի մեջ, ինչպես ասում են, ամպոչ գթալն էլ կա, մեկ ճանչ կա, պետք է ուղղակի իրենց զգուշ լինել։ Պետք է ուղղակի ամեն մեկին չվստահեք։ Աշխատանքի վայրում ոմանց աշխատանքը կարող է ավելի մեծանալ, դրա համար ծանրաբեռնվեք։
Եվ ինչքան շատ աշխատանք, այնքան հենց եկամուտ։ Եթե խոչընդոտները կլինեն, դրանք շատ փոքր են։ Բարինպաստ օրը անշարժ գույքի գործարքը կնքելու համար։ Օրվա ընթացքում որևէցե գործարք նաև կարող եք կնքել, որը որ ձեզ ապագայում մեծ ֆինանսական օգուտներ կբերի։ Դա այն գործարքն է, որը վաղուց պետք է կնքեիք։ Առողջության հետ կապված լուրջ խնդիրներ չկան, միայն կարող եք լարված լինել։ Հարգելի կշերտներ, ամեն ինչ ուշադիր վերլուծեք, վերանայեք, բոլոր իրադարձությունները, բոլոր զարգացման տարբեր տեսակները, այն ինչ որ կցանկանաք այսօր անել, որովհետև մեծ է ֆինանսական խնդիրների հավանականությունը, խուսափեք ավելորդ գնումներից։ Նաև նոր ծանոթություններ փորձեք չհաստատել, ռոմանտիկ ծանոթություններ նաև նույնպես։ Կարող եք հետո հիասթափվել։ Համենայն դեպս կլինեք բավականին ինքնավստահ։ Եվ մի վերցրեք ավելին, որքան որ դուք կարող եք անել, կատարել։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա առավոտյան 12-ից մինչև 13:30-ն է, և բարենպաստ գույնը դա բեժն է, կրեմագույնը։ Սիրային հարցերում հիանալի օրեր են, այս մի քանի օրը, քանի որ լուսինը փոխում է իր դիրքը, և ձեր կապը ձեր սիրելիների հետ հիանալի կլինի։ Իդեալական օրը սեր խոստովանելու համար, նաև ամուսնության առաջարկ անելու համար։ Ովքեր որ ամուսնացած են կամ երկար ժամանակ ինչ-որ հարաբերություններում եք, հնարավոր են, որ այսօր փորձության ենթարկվեք։ Դուք կարող եք մտածել, թե այս ինչ եղավ այս մեր կապի հետ։ Եվ ուր գնաց սերը։ Առհասարակ, այդտեղ խնդիրներ գոյություն չունեն, կարող եք դուք ավելացնել, կարող եք մտածել, որ ավել է այդ խնդիրները, բայց ամեն ինչ շուտով կկայունանա։ Ֆինանսական հարցերում հիանալի օր են ներդրումների նաև խոշոր գնումների համար։ Անսպասելի շահույթ կարող եք ունենալ։ Կարող է ինչ-որ մեկը պարտք վերադարձնել, նաև ինչ-որ բոնուս ունենաք։ Աշխատանքում ամեն ինչ լավ է ընթանում։ Եթե անշարժ գույքի հետ կապված գործարքներ ունեիք, ապա կարող եք այսօր անել։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի կարիճներ, շատ հեշտ օր է ձեզ համար։ Հաճելի մարդկանց հետ կհանդիպեք, հետաքրքիր արկածների մեջ կլինեք, նաև հնարավոր է նոր սեր։ Եվ աշխատանքի վայրում փորձեք բոլոր սխալներից խուսափել։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ և գույն գոյություն չունի։ Սիրային հարցերում ընտանիքում ամեն ինչ իդեալական է, կարող եք նաև անցկացնել օրը ձեր ընտանիքի հետ, ընկերների հետ միասին։ Գնացեք սրճարան, ինչ-որ մի տեղ։ Ովքեր որ հարաբերություններում են, ուշադիր եղեք ձեր հարաբերություններին, որովհետև կարող է մի փոքր թուլանալ։ Ուշադիր եղեք, ձեր զուգընկերը լիովին երջանիկ է ձեզ հետ, թե ոչ։ Ֆինանսական հարցերում բիզնեսի խնդիրները լուծելու հիանալի օր է այսօր։ Կարող եք հետաձգել նաև պայմանագրերը, ինչ-որ հարցերում նաև ստորագրումը, ինչ-որ տեղ պետք է կնքեք, ստորագրեք։ Այն հարցերը լուծեք, որը որ երկար ժամանակ է հետաձգում եք։ Գումար այսօր մի տվեք ոչ ոքին, այն կարող է ետ չգալ։ Եվ ոչինչ մի հետաձգեք այսօր, ամեն ինչ արեք հենց նույն պահին։ Եթե աշխատանքում խոչընդոտներ կային, ապա այսօր այդ ամենը կանցնի։ Ովքեր որ վաճառքով են զբաղվում, այսօր բարենպաստ է ձեզ համար։ Առողջության հետ կապված խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի աղեղնավորներ, այսօր արեք այն գործերը, որոնք որ կիսատ եք թողել, նոր բաներ մի սկսեք։ Զերծ մնացեք նաև խոշոր գնումներից, ավելի փորձեք քիչ ծախսել, նաև անտեղյակ ինչ-որ էջերից և այլն։ Ձեր ազատ ժամանակը անպայման տրամադրեք ձեր երեխաներին և ընտանիքին։ Ոմանք նաև կարող են գնալ կարճ ատև գործողման։ Այսօրվա ձեր բարենպաստ ժամը դա 15:00-ից մինչև 18:00-ն է, և գույնը կապույտը։ Սիրային հարցերում ոմանք կարող են հանդիպել սոցհարթակում, ինչ-որ հետաքրքիր և գրավիչ մարդու հետ։ Հնարավոր է, որ նաև նա օտարերկրացի լինի։ Մի վախեցեք, շարունակեք զրույցում։ Ձեզ դուր կգա նրա այդ զրույցը։ Նա նաև կցանկանա ձեզ տեսնել իրական կյանքում և չի հիասթափեցնի ձեզ։ Եթե ձեր անձնական կյանքում վերջերս ինչ-որ թյուրիմացություններ կային, շփոթմունքներ կային, ապա կզգաք, որ ամեն ինչ անցել է։ Դե դա ինքնուրույն չի լինի, դուք էլ պետք է ձեր ջանքերը գործադրեք, բայց կանցնի։ Ֆինանսական և աշխատանքային հարցերում կարծես թե երազում եք առաջ խաղացման մասին։ Դուք ինքներդ մտածում եք, որ վաղուց եք դրան արժանի, որովհետև քրտնաջան աշխատում եք։ Ինչու չեք դիմում, չեք առաջարկում ձեզ։ Խոսեք նաև ձեր մենեջերի հետ։
Պարզապես փորձեք եւ հաջողության կհասնեք։ Ովքեր որ բիզնես ունեն այսօր, կզգաք, որ շատ լավ են զարգանում, առաջ է գնում։ Աչքաթողմի արեք ձեր բիզնեսը, որովհետեւ շատ շուտով նա ավելի շատ կզարգանա եւ շահույթներ ձեզ կտա։ Ովքեր որ ցանկանում են գնել հողատարածք նաեւ անշարժ գույք, հնարավոր է հիմա լավ ժամանակ է, որովհետեւ հետո կարող են ապագայում արժեքները բազմապատկվել։ Աշխատանքի վայրում ամեն ինչ կընթանա այնպես, ինչպես որ դուք եք ցանկանում։ Իսկ առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի այցելուներ, եկել այն ժամանակը, որ դուք ինքներդ ձեզ պետք է ապացուցեք։ Մի վախեցեք այն խոչընդոտներից եւ հնարավոր ռիսկերից, որոնց որ պատճառով դուք նախ կինում կանգ եք առել։ Հիմա պետք է օգտագործեք ձեր ամբողջ վճռականությունը, հա, պետք է ամեն հարցում վճռական մոտենաք եւ կիրականանա ձեր բոլոր ցանկությունները։ Եթե դուք այդպես չանեք, ապա այդ գիտակցությունը ձեզ կխանգարի ինչ որ մի գործ սկսել, ինչ որ մի բան անել, ձեզ կթվա, թե ինչ որ մի բան անելուց դուք էլի չեք կարողանա հասնել ձեր նպատակներին կամ չեք կարողանա ծրագիրը իրականացնել։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 18-ից մինչև 19:00 է, իսկ գույնը փիրուզագույնը։ Անձնական կյանքում կարծես թե լարվածություն կամ դա կարող է լինել ֆինանսական դժվարությունների պատճառով։ Եթե դուք չափազանց շատ խոսեք, ապա դա ձեր հարաբերությունում կտանի փակուղի։ Եվ մի զբաղվեք էքստրիմալ սպորտով։ Ձեր այդ հարաբերությունների պատճառով նաև անձնական կյանքի և հարաբերությունների այդ պատճառով հնարավոր է, որ ազդեն ձեր բազմաթիվ հանգամանքների վրա։ Ֆինանսական հարցերում, եթե ինչ-որ մի տեղ ներդրում էիք արել, ապա հիմա կսկսեն այն պատուղները տալ։ Հեշտությամբ լեզու կգտնեք ուրիշների հետ։ Եվ եթե դուք լիովին ազնիվ եք ձեր ընտանիքի անդամների հետ, ապա նրանք ձեզ կաջակցեն։ Դուք կարողանում եք մարդկանց հետ վստահելի հարաբերությունների մեջ մտնել, թեկուզ գործնական։ Հասարակության հետ կապված ցանկացած բիզնես կհաջողվի, նաև կարող եք սկսել։ Եթե դուք անշարժ գույք եք վաճառում, այս երկորը բոլորին դա անշարժ գույքը շատ ակտուալ է հիմա, որովհետև դա լուսնի դիրքից է եւ շատ հնարավոր է, որ դուք այդ արկու վաճառքից բավականին օգուտներ ունենաք ֆինանսական։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Ուրախ կլինեք, ակտիվ կլինեք, աշխույժ։ Հարգելի ջրհոսներ, մի քիչ վեճերի հավանականությունը շատ է, եթե չցուցաբերեք զսպվածություն։ Դա կարծես թե լինում է ձեր աշխատանքի վայրում մշտապես։ Այսօր նաև գլուցեք այնպիսի խնդիր, որ ոչ ոքի համար դա լուծելի չէր։ Բայց դա կարող է խնդիր առաջացնել ձեր սոցիալական շրջապատի որոշ մարդկանց համար, որովհետև դրանք իրենց այդքան է դուր չի գա այդ ձեր գործողությունները։ Այդ ձեր խնդիրների լուծելու ձեր կարողությունը կարող է ստիպել որոշ մարդկանց իրենց անապահով զգալ։ Պետք չէ մտածել, թե ինչ են մտածում ուրիշ մարդիկ, հոգ տարեք ինքներդ ձեր մասին։ Ձեզ համար այսօր կարևոր ժամ եւ գույն գոյություն չունի։ Նաեւ ուշադրություն դարձրեք ձեր սննդակարգին։ Կարող եք անորակ սնունդ ուտել եւ որնել, որ կարող է բերել թունավորման կամ ինչ-որ մի վարակի։ Սիրային հարցերում շատ գնացեք այնպիսի վայրեր, որտեղ որ շատ կան մարդիկ։ Հնարավոր է նոր մարդու հետ ծանոթանաք։ Ովքեր որ երկար ժամանակ է հանդիպում են, ապա ձեզ հաջողություն է սպասում, ձեզ մոտ ամեն ինչ նորմալ է, թե խնդիրներ կան, ապա ամեն ինչ կլուծվի։ Եթե դուք ձեր հարաբերություններում զուգերից մեկը չեք ուզում փոփոխություններ մտցնել ձեր կյանքում, դա նաև կարող է ոմանց մոտ խզում առաջանալ։ Եվ եթե ձեր զուգընկերը կփորձի խոսել ձեզ հետ, ապա խոսեք անպայման։ Աշխատանքային հարցերում այսօր նվիրված կլինեք ձեր աշխատանքին։ Ինչ էլ որ թեթև խոչընդոտներ լինեն, միևնույնն է, դուք կարող եք հասնել ձեր նպատակին։ Կարևոր որոշումներ կայացնելիս միայն լսեք ինքներդ ձեզ։ Մի վախեցեք նոր բաներ մտցնել ձեր գործերի մեջ։ Ոմանց մոտ ձեր աշխատանքային գրաֆիկը կարծես ավելի է բուռն դարձել։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ չկան։ Հարգելի ձկներ, հիանալի օրը, եթե ցանկանում եք գնալ արձակուրդ մեկ այլ երկրում։ Լավագույն ժամանակն է, որպեսզի զբաղվեք ձեր կենցաղային գործերով, վերանորոգում կատարեք, նաև շինարարություն սկսեք։ Եվ շատ աշխատեք մաքուր օդում։
Միայն եթե գնաք արձակուրդ, ուղղակի պատրաստ եղեք ճանապարհին աննշան խոչընդոտների։ Եվ անկասկած հիանալի օր կունենաք։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 17-ից մինչև 18:00-ը և դա էլեկտրիկ կապույտն է։ Սիրային հարցերում հիանալի օր է, ցանկացած հարցերի համար կկարողանաք լուծել բացարձակապես ամեն ինչ։ Միայն զգուշացեք, ինչ որ մեկը կա, ով որ ուզում է խզել, այնպես անել, որ խզվի ձեր կապը ձեր զուգընկերոջ հետ։ Եվ ինչ որ խնդիր առաջանա ձեր միջև, ձեր երկուսի միայն դուք լուծեք։ Մի թույլ տվեք երրորդ մարդ խառնվի։ Եվ այսօր զբաղվեք ձեզանով, գնացեք ինչ որ կոսմետիկ պրոցեդուրաների մասերի հետ կապված փոփոխություններ արեք։ Աշխատանքային և ֆինանսական հարցերում դուք զգում եք ձեր արեստի վարպետը։ Ձեր ֆինանսական և աշխատանքային առօրյա հարցերը ձեզ մոտ ոնց որ ժամացույցի նման աշխատում են։ Նախապես այդպես ծրագրված ամեն մի քայլը։ Սա կարծես նոր ոնց որ բանալի լինի ձեզ համար, որը որ բացում է ցանկացած հաջողության դուր։ Դուք երկար ժամանակ է աշխատել եք ձեր հեղինակության վրա, և այժմ այն աշխատում է ձեզ համար։ Ոմանք նաև աշխատանքում բավականին շատ ծանրաբեռնված կլինեն։ Առողջության հետ կապված բացարձակ խնդիրներ գոյություն չունեն։ Այսքանը սիրելիներ, ձեզ մաղթում եմ բոլորիդ հաճելի և խաղաղ օր։